Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի դուստը երգչուհի Անգելինա Գասպարյանը ակտիվ է Instagram-ի իր էջում։ Նա ժամանակ առ ժամանակ story բաժնում հարց ու պատասխանի միջոցով շփվում է իր հետևորդների հետ։ Հետևորդներից մեկը նրան հարց է ուղղել. Կան մարդիկ, ում երբեք չեք ների կամ ումից շատ նեղացած եք։ Անգելինան հարցին հետևյալ կերպ է պատասխանել. Ես չարություն չեմ պահում երբեք։ Ովքեր էլ որ վատություն են արել կամ նեղացրել են, միշտ ստանում են ավելի վատ պատասխան կյանքի կողմից. Ես բան չեմ անում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։